parole gollo di Veta, George, e sgaghi Petrosian, e si Martin Gamer, Zorna, ultima, Meng, e tu Meng, Gun Meng Depi Mertun, Sima Martin nella Vigiano, Kieselen Vigiano, Himalayas, Manengan Duke, Jogo Votava, Kilikum, Musas Prasmotoner, Dramanasas Vigion Kselem, Himachi Taprasmotor Cheyus, Anasas Vigioist, Vice Met Kametarian Rum Greg Montajus Laver Statsve, Yete Ha, Like Sahmeg, Yete Che, Dislike, Che, Dislike, Martin Gamer Realiki, Nikara Sutentave, Likum Artik Asenk Inzivort Enumain, Asumain, օրինակ որ գնացել էի քաղաք, մեկին ասել ասում էր Martin Gamer-ի ալիքը, որ ասում ես, չեմ գտնում, ընդհանրապես չեմ գտնում իրականալը, որտեղ դեմքով վիդեոյի մեջ ինչքան հիշում եմ ցույց եմ տվել, ոնց որ ինքը եղել է։ Հա, ուրեմն ոչ մի վիդեոյի մեջ ցույց չեմ տվել, ոչ մեկ չգիտեին իր կանալի նկարը։ Ես իր կանալի նկար չկարեցա վեկալեմ, որովհետև ինքը ջնջել էր արդեն այդ նկարը, դրա համար սկրինշոթ արեցի YouTube-ից, հետո դրեցի, եթե նորից եմ ասում, եթե լավ է ստացվել, գրեք կոմենտարաններում, համ էլ դրեք like, եթե չէ dislike, կամ կոմենտարաններում գրեք։ Ուսի էլ ժողովուրդ չեք մոռանում բաժանորոգրվել ալիքին, սեղմ էլ like, ուտենց միշտ։ Ժողովուրդ, անցած վիդեոյին, որ մենք խոսք ենք տվել, եթե հավաքվի 50 պրասմոտեր, ես ինձ կանեմ կանալ, բայց հլա այդ 50 պրասմոտերը չի հավաքվել, բայց ես թազա կանալ եմ բացել և խորոր կտան, որ մտնեք, նայեք, ես երի կանալ եմ իմ առաջի վիդյոն, կանալիս անունը Գագիկ Պետրոսյանը։ Նույնպես մեր Գագոյի կանալին, չենք մոռանում, դնել լայք և բաժանորդագրվել։ Ժողովուրդ։ Ա, ոչ էլ մոռանալ, սուս մնարա։ Ժողովուրդ, հիմա, մենք, դե Հայկոյի է, հիմա, ժողովուրդ, մենք գնում ենք նորից, հիմա չի գիտեմ էլի, ես կարամ այս ենց էլ գնամ, բայց ինսումա չէ, հիմա Գագո ենց հետ մի կշկետամ, ու ես Հայկո Մարտին գալիս եք իմ հետ, հետ մենք կետանք էր իրանց հետ, այսքն Գագոն է մեզ այնց բաժանվում, հմի մենք էլի գնում ենք, մենք հիմա էլի գնում ենք, ժողովուրդ, մենք հիմա գնում ենք, չգիտեմ, հիմա չեմ է դասանի աղջիկներից են մենակ համարի, աստե սաղ ստեն համարի ապրում, չեմ ուզում իր աստենամ։ Հայկը մեր չաղում ենք։ Դեմ դիլ չենք ուզում տենանք էլի։ Ահ, ճիշտ ասում։ Կրիս խարջում ենք, կրիս ենք։ Ժողովուրդ, հիմա մենք ստեց երևի ետանք, հաջող գագս։ Հաջող հիմա, ժողովուրդ, հիմա մենք էլի գնում ենք, նայք Մարտինը նորից վիդյոյ անում, անջատել էր, որ գորած անջատել էր արդեն, ժողովուրդ, հիմա մենք հետ ենք եթում, չի գիտեմ, ես վիդյոս եք փորձեմ մոնտաժով անեմ, ինձ է բանանում, վիդյանում։ Մեր դասանում դեմ ինձիս մեկ։ Ժողովուրդ, եթե ինչ-որ դուք նկատել եք, լսեք, եթե իսես նկատել եք, ավելի շատ վլոգներն են պրասմոտրներ հավաքում հիմնականում, ինչի համար, որտև չի գիտեմ էլ մարդիկ ոնց որ շատ են նայմ, ես իմ առաջի վլոգից արդեն 40 պրասմոտր ունեմ, Նայք ժողովուրդ ջան, որ ասում եմ դեպին է, նայք ժողովուրդ, որ ասում եք դեպին է, չեք համատում, նոր գրել էիք, բայց ժողովուրդակ գրել էին 15 անգամ գլուխը տուր պատին Մարտինին, այս Մարտինը 15 անգամ գլուխը տվես պատին, որ ասում եք դեպին է, ժողովուրդ ջան, չեք համատում, տեսակ որ իսկականից դեպին է, ժողովուրդ, հիմի, չգիտեմ Հայկոն երևի չհամաձայնի, բայց կանալ բացի իրա, հա ժողովուրդ ջան, որ ասած խմշացնեմ, ես էլ շուտով կանալ եմ բացելու, Յայի ռոք, բայց երկու միավիճակ այդ, մանի մանի եք դրանով աշխատում,
Ժողովուրդ, հիմնական ուզում եմ նայեմ ինչ վիդեոներ այդ ոնց են YouTube-ից փողվել գալում, ինչ որ Մարտինը ասում է, որ ամեն 100 պրասմոտերը 1 դոլար է։ Ասենք այո, այդ ճիշտ է ասում Ժողովուրդ ջան, ամեն 100։ Ժողովուրդ, արագ պատվիսկաներ հավաքեք, որ 100,000 պատվիշիկ ունենանք ու Ժողովուրդ, խափում է 100,000 չեն կարա այտենց արագ հավաքենք, բայց ժողովուրդ, ես ասեմ, եթե դուք ուզում եք կանալ բացեք, իմ ասեք սկզբից դժվար կլինի, որտեվ այդքան ճանաչված չեք լինի, հետո արդեն 100-200 պատվիշիկ ունենաք, արդեն ասենց հեշտ կլինի, էլի ասենց հեշտ կլինի ձեր համար պատվիշիկ հավաքելը։ Ժողովուրդ, ես ունեմ երկրորդ կանալը, մտեք այնտեղը պատվիշկա եղեք, սիրկանալի վապիս է նայում, հա։ Ու ոնց այսօր ես արեցի 15 անգամ խոփեցի գլուխը պատին, ասել եք դեպի կոմենտարներում, կոմենտարներում գրել եք, ես արեցի։ Հիմա գրեք հիմա ինչ անեմ։ Ժողովուրդ, ժողովուրդ, մենակ շատ դաժան բան չգրեք, էլի։ Լավ, անկեղծանամ, այդ Գագիկ Պետրոսյանը, որը գլա 15 անգամ, այդ ես եմ։ Գլուխը դու պատին։ Հա՞։ Հա։ Կռի։ Ժողովուրդ, լավ, մենք հիմա արդեն հասանք։ Հիմա երևի մի րոպե էլ երևի անցնի։ Ես հիմա դարձնա ֆուտբոլի։ Ինչ-թե ֆուտբոլի խաղում ես գուցե ժամին։ Ժողովուրդ, որ ճիշտն ասեմ, ստե մեր գյուղում Ժողովուրդ, մորթա ասեմ, Զովունի մարզ կանալի անունը ստե, այն է գեյմեր, բայց շատ լավն է էլի մեր գյուղը, սիստեմները լավը, ֆուտբոլ դաշտերը լավը, ֆուտբոլի խմբակը առաջին տեղաբրնե։ Ուզում եք դե մարտին գրեցի, այն է գեյմեր։ Ժողովուրդ, նայեք, ասենք սիրկեն վապիսներ, հա, կարծենք նրանը պատմեց, հենց էլի ժողովուրդ իրան վիդեոն մոռացել, անգելային վիդեո։ Լավ ժողովուրդ, այսօրվա համար այսքանը, ստեսություն։ Ստեսություն։